բարձր մեկվել է, բայց կան հոտավը հավոր է դարնում, և սովորական մարդը չի կարող են այստեղ։ Դուք ուրիշ տեղ էի գնացի, շուրի հավատի բերի, գծել եմ որ լվանա։ Բերից ինչ հոտ կուկա այդպես վատ։ Չորոր թարգի կերտար գրեն են թարգ։ Այսինքն վերև, դուք վերևում բնակի չունեք։ Հա, այն երեխեքը բան ցախ այն կոմը լրիվ ապրում են։ Հա, այս կոմը չկա, ներքո հոգի։ Հա, ու այնտեղից իրանց ախպը թավում են այստեղ։ Այստեղ, հենց այդտեղ։ Այնպես եղնում ջուրը, կեղտա ջուրը իմ դրա դեմնա լցվում։ Այդպես ընդտես եմ անում, չիրեմ ինչ անեմ։ Այդ ձև։ Իսկ այստեղ դուք ջուր, գազ, սուքարան։ Չէ, չէ, հետ չբան չունի։ Ան վեդրոն։ Ինչի ցույց չեմ տա որ, դիա վեդրոն։ Այդ վեդրոն դրա, սիրուն, ձուկանը կենես տա, բերես, ըստիվ կթապեն, չորոր թարգից կթապեն, երոր թարգից կթապեն, տաղը ստեղ, այդ մեջ տեղը կիսվավ Հայաթի կողմի, էն որ էն կողմն է չի պալում, էն որ ես կողմն է, քիչ էլ կիսվավ, հլվելով է կաղսավատ է ուրը Այն այդ աղբը, որ ասենք հնարավոր է մաքրել։ Իր սիրապանը կարիլ է շողովություն կազմակև են ամի մատվոր սիրապանը, թապմ այն է հավակ։ Հականատես սենաստի պաժարկա, չես է պաժար, չես ես պետ ասկրում։ Իրեր սենակը մաքրես, ոտ ուստեր տեսներ լացըտ կգար։ Ես ու ես կնիկը, թոշակ առում կնիկ, էլել ենք այդ աղբը մաքրել ենք։ Այս աղբը սեղանց մարդիկ են խոսկին թապեք, ադրոնք։ Ոտրսի մարդը չի թապեք, ոգտ միրնեմ։ Աղբիլի մեր փող ենք տալիս։ Մեկ Բարևձեզ։ Կներեք, մենք ինքնուրույն ուզում ենք ինչ-որ մեկի հետ խոսել, որ կարողանա մեզ հարցազրույց դրա մասին։ Հարցերը դիմանամ ինչ ասում։ Լավ։ Ինչ է խանգարում։ Չէ, չի խանգարում։ Վերևեք, դուք երկար տանկան եք, ես էլ երկար տանկան եմ, մուտք եք գործում միկրոֆոններն ու ինչ ինֆորմացիա կասեք։ Գիտեք ինչ, մեր իրավունքն է իմանալ մեր քաղաքի մաքրության մասին։ Ես ձերնակը չեմ ոտնահարում, ես ասեմ, ինձ որ երկու շաբթի օրը զանգահարեք, պայմանավորվենք, մեր պետը այսօր տեղում չէ, ես իրանց պետք։ Մեզ չի պետից հարցազրույց։ Ոչ, ես գիտեմ դուք ումից եք ուզում։ Իմաց չեմ տեսնում ուղղակի։ Դուք չեք տեսնում, սա ուրիշ հիմնարկություն է, որ ձեր իմաց տեսնելը նշանակություն չունի։ Սա պետական ծառայություն է։ Իսկ ներողություն, դուք եք ներկայացնելու։ Շատ հնարավոր է ես։ Հա, շատ հնարավոր է ես։ Իսկ հնարավոր չի ուղղակի մի քանի հարց, ընդամեն չգիտեմ, եթե չէ, սա եթեր է դուրս գալու, սա եթեր դուրս չի գալու։ Չունի։ Ինչ մասնագետ եմ ես տեղեկություն տալու։ Ինչ կարևոր է։ Կարող եմ եւ հիգենիստ հանդես գալ, ինչ որ ձեզ ինչ մասնագետ է պետք։ Իսկ խնդրում եմ, ինչ որ կերպ հնարավոր է այսօրվա մեջ կապվել ձեր պետի հետ։ Չէ։ Իսկ որն է խնդիրը։ Մի վիճակի չենք պատասխանում։ Հիվանդ պարկած։ Հոմեք չեք թաքցնում, օրինական բլեցենով հիվանդ պարկած։ Ոչ, ես ես ոչ եմ ասում, ուղղակի ուզում ենք խոսել թերախոսով։ Մեկ է շահորնակ է շատ կուզենայի, որ դուք խոսեիք։ Հա, շատ ավելի ճիշտ կդնի, բայց եթե մարդը հիվանդ պարկած, այսինքն աշխատանքի մեջ չի ես պահին։ Հասկացանք իրա։ Չեմ կարող ես այդ մարդուն ասել, թե դու աշխատանքի մեջ ես, հեռախոսով միացրու ինչ որ մեկի հետ խոսի։ Այսինքն ամեն դեպքում հնարավոր չէ այսօր իր հետ կապվել։ Չէ, որտեղ անհասանելի է ինքս պահին խոսել անհասանելի։ Ուզում եք իմ համար տամիկներ փորձեք, տեսեք որ անհասանելի է։ Եթե դժվար չի, կասեք։ Համար տամ։ Հա, ահա։ Հենց հիմա։ Հա։ Ճիշտ ասած, ես իրավունք է չունեմ իր հեռախոսի համար, անձնական հեռախոսի համար այլ մարդու տալու, ես ձեզ պարզ ասեմ։
Հարցես։ Հարցես։ Կներ եք կարել է։ Հարցես։ Հարցես։ Մենք ներկայացնում ենք Գյումրու արևորտու էկոակումբը, ու մենք խնդրում ենք ձեզնից մի քանի հարցերին պատասխանել մեր քաղաքի ընդհանուր օգտատվացության ու աղբի մասին։ Այդ հարցերով տեսչական մասին դիմեք։ Մենք տեղեկատվություն չենք տրամադրում, տեղեկատվություն տրամադրում է տեսչական մասը երկրորդ հարկում։ Բժիշկներն ընդեղ են նստած, տեսուչները թող իրանքել պատասխանը։ Բարևձեզ, կներ եք կարելի է։ Մենք ներկայացնում ենք Գյումրու արևորտու էկոակումբը, ու խնդրում ենք ձեզանից մի քանի հարցերի պատասխանել քաղաքի ընդհանուր Նավարանտ ենք մենք Պարզեր Արիջին կամ չեմ տեղաբանել մենք իրավասություն չենք նման հարցերի պատասխանել։ Պարզեր Արիջին Բաժնի վարիչը տեղում չի, ունես տեղում է երրորդ հարկը։ Երրորդ հարկն է։ Մեր բաժնի վարիչը։ Իսկ մեզ մեզ ասեցին, որ այստեղ մեզ այն կողմում ասեցին, որ պետ է հիվանդ է, հա, այն պետը ուրիշ է, այս բաժնի պետը ուրիշ է։ Տնորեն, հա, այսինքն առանձին մեր բաժնի վարիչը առանձին բաժիններ են։ Դժվարությունը իս մերը չէ, մեր փորձագիտական կենտրոն է։ Ստեղից մեզ ծրում են բան երկրորդ հարկից երրորդ հարկ, երրորդից նորից ներքև ու իմաց չկա էլի։ Երբ որ հարցերը լսում են, հա, բան, նորմալ է, սա լավ է, մենք ձեր հարցերին կպատասխանենք մի 10 օրից կամ չգիտեմ երբ, 10 օրից հետո նորից մի 10 օր։ Իրանք պարտավոր են մեզ տեղեկություն տալ, չեն տալիս ուղղակի։ Իմաց չկա էլ մնալ այդտեղ, որովհետև մեզ ոչ մի հարցին չեն պատասխանի։ Քաղաքը մակրվում է ամեն օր։ Քաղաքում առկա են 400-ից ավել աղբարներ։ Քաղաքի մակրմանը լցված են ավելի քան 120 մարդ մակրողներ, որոնք առավոտյան ժամը 6-ից սկսում են քաղաքի մակրման աշխատանքները։ Քաղաքում շատ է աղբյուր, նույնիսկ Միկին նշեց այն մասին, որ իր ընտանիքի անդամներից մեկը հենց այդ աղբի Ամանեի շատ մոտ տեղադրված լինելու պատճառով հիվանդություն է ձեռք բերել մաշկային, ինչ կասեք այդ մասին։ Ուրեմն շեշտեմ մի պարզ փաստ, որ մեր համակարգակցները ընդհանրապես չեն ուզում մտածել եւ հասկանալ, որ քաղաքը մակրվում է մեր բոլորիս հաշվի, կանձումների հաշվի։ Եվ շատերը պատրաստ չեն, այսօր չեն կարող ուզել, ժամանակին պետք է ուզեն բոլոր տեսակի հարցերը քաղաքին։ Այսինքն բնակվարձ, այլն ու այլն, դրանից է կուտակվում այն գումարը, որով և կատարում են քաղաքապետարանը մակրման աշխատանքները։ Եվ այդ մարդիկ, ովքեր ցավալի, բայց ողոգում են, որ աղբամանը մոտ է գտնվում և այլն, հարկավոր է դիմել քաղաքապետարան, այդ հարցերը լուծվեն կար ջանքերում, կամ կհերացվի, կամ կտեղադրվի այնպիսի մի տեղ, որը հեռու կլինի ինչ բնակավայրից։ Հիվանդանալու պատճառն էլ այն է, որ հեչեղուճով մարդիկ այսօր նույն աղբարգաների միջից բարելափայտ են փորձում գտնել այլ բաներ են փորձում հանել, այդ տեսակ մարդիկ բնականը պետք է հիվանդան։ Ինչ է նշանակում հայրենիք, մենք ասում ենք մայր, մայր հայրենիք, մայր հող, չէ՞։ Դե ուրեմն եկեք պահենք, սիրենք, փայփայենք այդ մայր հողը, մայր հայրենիքը մեր քաղաքը։ Եթե մենք յուրաքանչյուրս մի X աղ մեքենայից չպրդեցինք, կամ այդպես մեքենայից դուրս չլցրեցինք այնտեղ, որտեղ հարգավոր է լցնել, ուրեմն քաղաքը կլինի կեղտոտ։ Բայց կշեշտեմ, որ Գյումրի այսօր մաքուր քաղաք է։ Դուք Գյումրից եք, դուք եք Գյումրից, դուք Վեբարն եք, որ դուք Շիրազի, Մայր Մկրտչյանի, Իսահակյանի
համակաղակացիներն են, եվ այս քաղաքը չէի ուզեն նմանցնել ինչ-որ այլ քաղաքի, որը ունի իր կոլորը, իր ճարտարապետական տեմպը, յուրովի ճարտարապետական տեմպը, ուրեմն եկեք սիրենք մեր քաղաքը։